Պարոն Հայրիկյան, ընդդիմությունը խորհրդարան չի գնում եւ մտածում է, որ խորհրդարան չի գնալով, բողոքի ակցիաներ անելով, ներքաղաքական լարված իրավիճակը այսպեսով լուծում կտա։ Հետաքրքիր է ձեր վերլուծությունը դրա մասին եւ դուք ինքներդ ինչու՞ չեք միանում ընդդիմության բողոքի ակցիաներին։ Նախ ընդդիմության բողոք դրսևորելու ձևը ընդդիմությունն է որոշում եւ ընդդիմության թիմի մասնակիցները նաեւ անհատապես։ Բայց ինձ միշտ զարմացրելով, ես հիմնականի մասին կփորձեմ խոսել, այն որ իրենք գլխավոր պատճառին չեն անդրադառնում։ Տեսեք, իրենք ինձից ոչ պակաս վստահ եմ գիտեն, որ պարլամենտական մեծամասնությունը հանրային կյանքում չունի այնպիսի մեծամասնություն, ինչպես ներկայացված է խորհրդարանում։ Ուրեմն պետք է մտածել, թե դա ինչի հետևանք է։ Ինչն է պատճառը, որ 20% չունեցող քաղաքական ուժը խորհրդարանում ունի համարյա 60-60%-ից ավելի ձայներ, որը խայտառակություն է ժողովրդավարության տեսանկյունից։ Ու այստեղ պիտի հասնեն համանդրությանը, բայց քանի որ իրենք այս պիղծ համանդրության ստեղծման հարցում դերակատարություն են ունեցել, բնականաբար բացասական դերակատարություն, երևի դա իրենց կաշկանդում է հիմնականի մասին խոսել։ Ավելին, այս պահին չէի ուզենա ասել, արդեն իրենք ինձնից ավելի գիտեն, որ անհույս է ինչ-որ փոփոխության հասնել այն հարցադրումներով, չասեմ այն գործելավոճով, որ իրենք որդ է գրել են, որտև գործելավոճը դառնում է արդյունավետ, նույն գործելավոճը, նույն գործիքները կարող են արդյունավետ դառնալ, երբ նրանց հիմքում ընկած են անժխտելի իրողություններ։ Իսկ եթե դու զանգված ես ոտքի հանում այնպիսի հարցերի համար, որոնք տվյալ պահի թելադրանք են, կարող են նույնիսկ շատ կարևոր թվան, դու բնականաբար ընդհանրական աջակցության չես արժանանա։ Իսկ ընդհանրական աջակցության արժանի խնդիրները որոնք են? Ազգային անվտանգությունը, ազգի ազատագրում, պետականության վերականգնում, մարդու իրավունքների զանգվածային խախտումներ, ժողովրդավարություն, մեր սիրելի խորհրդարանական ընդդիմության բարձրացրած հարցերը անկասկած կարևոր են, բայց նրանք ամենակարևորի մասին այդպես էլ չխոսեցին։ Եվ դա է հիմնական պատճառը, որ իրենց հետ շփումներ ունենալով հանդերձ, ես հասկացա, որ անիմաստ է, որովհետև եթե որևէ մեկը չի զբաղվում հիմնական հարցով, գիտեք, անունն էլ վրան է, ախր հիմնական օրենք, հազար հարցով էլ զբաղվի, դա ի վերջո հիմնականը չէ, հիմնականը մեկն է, հիմնական օրենքը, պետք է զբաղվել հիմնական օրենքով։ Եվ կարող եմ ավելի, չասեմ խիստ, ավելի սկզբունքային գնահատական տալ, քաղաքակիրթ աշխարհի մեծագույն արժեքը ժողովրդավարությունն է, սեփական երկրում ունենալ նախկինում սովետական միության, այդ կոմունիստական բռնապետությունը սովետական միություն էր կոչվում, սովետական միության ժողովրդավարական շարժումների հիմնադիր և առաջնորդ միջազգայինորեն ճանաչված մարդ ունենալ, և այդ մարդու ներկայացրած բացարձակ ժողովրդավարությունը ամենօրյա խոսակցության առարկա չդարձնել, դա ավելի պակաս թերություն չէ, քան բազմաթիվ թերություններ, որոնց մասին իրենք խոսում են։ Իսկ դու չես խոսում ամենակարևորի մասին, աշխարհը, քաղաքակիրթ աշխարհը ամենակարևոր բանն համարում է ժողովրդավարությունը, քո հայրենիքում կամ մեկը, որ անցյալում ճանաչված եղել այդ հսկա կայսրության ժողովրդավարական շարժումների առաջնորդ, քեզ նախագիծ է տալիս, որով քո երկիրը կարող է դառնալ աշխարհի միակ, առայժմ միակ բացարձակ ժողովրդավարության երկիրը, ու դու դա կարող ես դրոշ դարձնել, ասես ամբողջ աշխարհը հենց ժողովրդավարության մասին խոսի, պիտի ասի մի րոպե, տեսնենք Հայաստանում ինչպես են այս հարցերը լուծում։ Դրա հիմնական սկզբունքն այն է, որ որևէ անցած օրը բանաստեղծ Խաչիկ Մանուկյանը հիմնական մեխը գտավ, կարծես ոչ մի ընտրության մասնակցած, ոչ մի քաղաքացու ձայն չի կորում, դրանք բոլորը ներկայացված են խորհրդարանում։ Իսկ այսօր ինչ է կատարում, կա արգելանքի տոկոս, որը կարող է մինչև 60% ձայների կորուստի, մինչև 90% ձայների կորուստի կարող է հանգեցնել, դա սարսափելի բան է,
մեր համանդրության նախագիծը։ Պարոն Հարիկյան, ամեն դեպքում սիրում եմ խոսել իշխանության ներկայացուցիչները, ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարության լիգա, հետաքրքիր է մենք որքանով ենք մոտ իրենց պատկերացրած այդ ժողովրդավարության լիգային ու բաստիոնին։ Սրանք, քանի որ իրենք համակարգային մոտեցումներից հեռու են եւ համակարգային մտածելակերպը իրենց համար չի, դա ստախոսը չի կարող համակարգային մոտեց Երբ սուտ ասեցիր, նշանակում է դու համակարգից դուրս եկար, եւ տիեզերական համակարգից։ Ակնհայտ է անարարկելի է, որ իրենք ստախոս են, իրենց ղեկավարով սկսած։ Եթե փաստեր եմ պետք կարող եմ մի քանի կարևոր ակնհայտ փաստեր ասել, բայց միայն մի բան նշեմ, այս համանդրությունը կարված է Սերժի Հակով։ Եվ այս համանդրությունը մնաց։ Այս ընտրական օրենսգրքով արդար ընտրություններ կատարել հնարավոր չի, բայց հետո ասում են, մեր ընտրությունները արդար են։ Մյուս փաստերի մասին չխոսեմ։ Շատ կարևոր ակնհայտ բաներ կան։ Ուրեմն համակարգային մոտեցման բացակայության դեպքում միշտ փակուղային վիճակներ ես հասնում։ Եվ այսօր մենք դրա ականատեսներից ենք։ Պարոն Հարիկյան, վերադառնանք կրկին դիմությանը, ազգային ժողովի նախագահը որոշում է ստորագրելու, որ այսպես ասած դիմելու է սահմանադրական դատարան եւ լինելու է արտահերթ ընտրություններ այն պատճառով, որ օրինակ ընդդիմադիրներին զրկեն իրենց մանդատներին, խոսքը բոլորի մասն է։ Կարելի ասել, սա աննախադեպ երևույթ է Հայաստանի պատմության մեջ եւ ըստ ձեզ հետաքրքիր է, արդյոք այս ամենը չի վնասում պարլամենտարիզմին։ Պարլամենտարիզմին ամենա խիստ կերպով վնասողը, խանգարողը այսպիսի նախադրյալներ ստեղծած սահմանադրությունն է։ Եվ կարող եմ ամենախիստ գնահատականները տալ, բայց այսօր փորձեմ զուսպ լինել։ Գիտեք, որոշ դեպքերում պետք է խիստ գնահատական տաս, ում պիտի հետևենք մենք։ Մեր տեր ինչ էր ասում, ասկան իժերի ծնունդներ, երբ տեսա, որ իր հորտունը դարձրել են առևտրի վայր, Սին տեղերքա որ դու սաստելու համար պետք է ամենախիստ խոսքերն ասես, ուղղակի պարտավոր ես, բայց այսօր փորձեմ մեղմ արտահայտել բոլոր նրանք, ովքեր որ չեն հասկանում, որ բոլոր բացասական երևույթները մեր կյանքում առկա, հիմնականում գալիս են նրանից, որ ոչ թե քաղաքացին է երկրի տերը, այլ ինչ որ մարդիկ իրենց նկատառումներով։ Կարող է ոմանց թվալ, թե քաղաքացին է երկրի տերը շատ հարաբերական հասկացություն է, այո, մինչև այն պահը, մինչև որ Հայրիկյանը գտավ բացարձակ ժողովրդավարության բանաձևը։ Ես բանաձև եմ գտել, հետո այդ բանաձևի հիման վրա եմ եկել սահմանադրության բացարձակ ժողովրդավարության նախագծին։ Նախ եւ առաջ պիտի հասկանանք, որ համարձակվում է իրեն այդպիսի արտահայտություն թույլ տալ ազգային ժողովի նախագահ կամ որևէ մեկը այն պատճառով, այն բանի հետևանքով, որ մենք ունենք ոչ թե անկատար սահմանադրություն, այլ աշխարհի ամենավատ խուժան սահմանադրությունը, նույնիսկ կոմունիստական բռնապետության սահմանադրությունը եւ ընտրական համակարգը։ Ճիշտ է, այնտեղ մեծամասնական էր, բայց որպես համակարգային երևույթ այսքան ստոր չէր, որովհետև նա չէր ասում, որ մեր խորհրդարանը համամասնական է ընտրված։ Գիտեք, մեր սահմանադրության մեջ գրված է, որ սա համամասնական խորհրդարան է, ներկայացուցչական է, համամասնական է, բայց իրականում ոչ համամասնական է, որովհետև համամասնական նշանակում էր, Հայաստանում կա, օրինակ, ընտրություններին մասնակցող 30 կուսակցություն, ամեն մեկը ստանում է այնքան տոկոս, ինչքան տոկոս, որ քաղաքացիներից ստացել է եւ այդպես ներկայանում է խորհրդարանում։ Այստեղ ինչ է ասված, կարող է 20 կուսակցություն ստանալ 3.9%, ոչ մեկը չի անցնում, մեկը ստանում է 4.1%, մյուսը 4.2%, եւ այդ նրանք են անցնում, եւ նրանք ներկայացնում են պարլամենտական մեծամասնություն։ Սա փորձանք չէ զուսպ լինել, նույնիսկ պորնոկական մտածելակերպ չի, սրիկայական, սրանից վեր ոչինչ չկա բացասական, սատանայի պարտադրածն է մեր քաղաքացուն, ոչնչացնել քաղաքացուն։ Ուրեմն քաղաքացուն, երբ ոչնչացված է, երբ գիտի, որ ինքը դերակատարություն չունի, ոչ միայն քաղաքացին, քաղաքացիների միջոցով արդեն գալիս են նաև քաղաքական ուժերը, ով է իրավունք տվել, օրինակ, 100,000 քաղաքացու ձայն ունեցող քաղաքական ուժին ասել, որ չես կարող մտնել, որովհետև գիտես, այնտեղ քեզ մի 3,000 ձայն էլ էր պետք, որ պարլամենտ անցնեիր։ Այդ դեպքում դու ինչ ես կոչում համամասնական եւ ներկայացուցչական։ Ոչ նա է, ոչ նա է։ Ներկայացնում են միայն նրանց, ովքեր որ մի քիչ ավել շարգեցին իշխանական լծակները։ Այս թեման ես շատ եմ պատրաստված եւ առանձին բան է քննարկելու համար, ես կուզեի առարկայերեն խոսել։ Հիմարություններ է դուրս տվել Ալեն Սիմոնյանը, ես ինքս չեմ լսել դա, բայց ձեր փոխանցմամբ եմ ասում։
ճիշտ է, մյուս դեպքում իրենք այլ հնարավորություն չունեն։ Եվ նաև այդ քայլով գնում են ընդդիմության ընթառաջ, որտեղ դա պիտի հանգեցնի նոր ընտրության, հետևաբար ընդդիմությունը հասավ նրան, ինչ որ ուզում էր։ Բայց վարչական եղանակով, թեկուզ դատարանի միջամտությամբ, երկրի բարձրագույն դատարանը կարող է հակակշռել որպես իշխանության ճյուղերից մեկը, բայց նա չի կարող իրեն ենթակայացնել իշխանության մեկ այլ ճյուղը։ Ամեն դեպքում վերջին շրջանում շատ եք քննարկում, հա, Աղավնոյի Բերձորի ճակատագիրը, անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Աղավնոյի նախնական անունը գիտեք որն է եղել։ Իսկ գիտեք ով է ստեղծել Աղավնոն։ 1992 թվականին ես եւ ընկերներս ենք Աղավնոյ գյուղը ստեղծել, դա եղել է Այիմավան 1-ը։ Հետո երբ մենք հասանք Այիմավան 5-ին, այդ բայց հետո Լևոն Տեր-Պետրոսյանն ու իր թիմակիցները, որոնց հիմնական ընդդիմությունը մենք էինք, ԱԻՄ-ներ, նրանք հասկացան, որ մենք կարևոր գործ ենք անում եւ մեզ ինձ առաջարկեցին դառնալ պարետ։ Ես նշանակվեցի եւ պարլամենտով հաստատվեցի, ասին դավելի բարդ գործողություն էր, քան վարչապետ նշանակելը։ Պարլամենտը պիտի հաստատեր, ես նշանակվեցի պարետ եւ այնտեղ մի քանի տարի բնակավայրեր էինք ստեղծում, դեռևս պաշտոնականացված չէր։ Բնակավայրերը ստեղծում էինք փախստականների համար, որովհետև Ադրբեջանից մեծ քանակությամբ փախստականներ կային, բայց եղան նաև այլ վայրերից ժամանողներ։ Ես այդ աշխատանքը կարգավորելու համար ստեղծեցի Սյունիքի աշխարազոր, նրա կազմում ընդգրկված ընդհանրապես 627 հոգի։ Միաժամանակ տեղում լինում էր մոտավորապես 200 հոգի, առավելագույնը 300։ Ցավոք սրտի մենք, չնայած մեզ Լևոն Տեր-Պետրոսյանը վստահեցրել էր անձամբ, որ այդ տարածքում վտանգ չկա, հակառակորդ չկա, մենք ստիպված եղանք տարբեր կռիվների մասնակցել եւ ցավոք սրտի ունեցանք 43 զոհ։ Հիմա արդեն ձեր հարցը ավելի առարկայական է դառնում, երբ խոսում եք Աղավնոյի եւ Բերձորի մասին։ Ես այդ տարածքները նկատի ունեմ սարերը, ձորեր 5 մատներից, ես գիտեմ, քանի անգամ իրենց շրջապատման մեջ ընկած կարծող հայկական միավորումներին մարտական դուրս են բերել, որտեղ ամբողջ էությամբ գիտեի տարածքը։ Աղավնոյում կառուցված եկեղեցիներ իմ նախաձեռնությամբ է կառուցված։ Աղավնոյի եկեղեցին ուղիղ 20 տարի առաջ մենք ավարտեցինք կառուցել, հիմնական նպատակը այդտեղ պատմական խաչքարերի մերձակայքում եկեղեցի կառուցելն էր եւ այդ եկեղեցին ինչ որ կերպ որպես հուշարձան օգտագործել այն մարդկանց համար, ովքեր եկել էին փախստականներին օգնելու, բնակավայրեր ստեղծելով, բայց իրենք զոհվեցին, այդ թվում 3 աղջիկներ։ Պարոն Հարիկյան, վերջին շրջանում շատ է քննարկում, հա, Բերձորի ու Աղավնոյի ճակատագրի մասին, անգամ Նիկոլ Փաշինյանը իր վերջին ասուլիսի ընթացքում ակնարկ արեց, հա, հանձնելու մասին, կոնկրետ Բերձորի մասին է խոսքը։ Հետաքրքիր նաև խոսվեց երրորդ երկրների համար, հա, ճանապարհ բացելու հարցը հայ-թուրքական սահմանի պետությունների ժողովրդների համար, հա։ Նման բաները արդյոք չեն հանգեցնում նրան, որ շուտով պատերազմ է սկսվել։ Օրինակ, այդ պատերազմ սկսելու կանխատեսումը դուք ունեք, թե ոչ, ձեր վերլուծությամբ։ Ինչ կարծիք ունեք դրա մասին։ Գիտեք, երբ կան ռազմագերիներ, դու չես կարող քեզ խաղաղ պայմաններում համարել։ Ռազմագերիները լինում են միայն պատերազմի դեպքում, կամ պատանդներ լինում են, երբ դու գործ ունես ծովահենների, ավազակների հետ։ Ես այդ խաղաղության զգացումը վաղուց չեմ ունեցել, բայց նա, ով բարբաջում է խաղաղության դարաշրջան սկսելու մասին, խոսում է կոմունիկացիաները բացելու, իր բառերն եմ օգտագործում, կարևորության եւ օգտակարության մասին, նա պիտի ինքը իրեն պատասխան տար։ Եթե դու պատրաստվում ես բարի դրացիական հարաբերություններ հաստատել հարևաններից հետ ու ճանապարհներ ես բացում, այդ դեպքում ինչու ես հայության, համայն հայության միջոցներով կառուցված ճանապարհը հանձնում ուրիշին ու նոր ճանապարհ կառուցում, կամ իրենք են կառուցում, ինչի համար։ Չէ՞ որ այնտեղ այդ նոր ճանապարհ կառուցելու անհրաժեշտություն չկա, չէ՞ որ կա հին ճանապարհը։ Ուրեմն այստեղ էլ դու նախևառաջ հակասության մեջ ես ինքդ քեզ հետ։ Սահմանները բացելու հարցը երրորդ երկրների պետք է։ Դրանք անմիջականորեն իրար հետ կապված են, ինչ վերաբերում է երրորդ երկրների քաղաքացիներին թույլ տալ անցնել սահմանը, բայց քո քաղաքացուն թույլ չտալ, մի քիչ անհասկանալի է։ Այսինքն խտրականություն ես հանդես բերում մարդու նկատմամբ, բայց չէ՞ որ եւ քո համանդությամբ, եւ Թուրքիայի, եւ Ադրբեջանի, թեկուզ ձևականորեն խտրականություն արգելված է, բոլորը հավասար են օրենքի առաջ։ Դա էլ մի հերթական անհետացություն է։
դու կարող ես ասենք զինվորականների մուտքն արգելել օրինակի համար, բայց եթե քաղաքացին որևէ երկրի քաղաքացի կարող է գալ, ասենք երկ քաղաքացի է, Ռուսաստանի եւ Հայաստանի քաղաքացի է, հիմա կարող է անցնել թե չի կարող, թե պիտի մի հատ էլ այդտեղ ճակատին գրել դաս, դու ունես նաեւ Հայաստանի քաղաքացիություն։ Ամեն դեպքում ինչ կանխատեսում ունեք պատերազմի հետ կապված մոտ ապագայում? Շատ է խոսվում դրա մասին։ Ես գիտեք, ոչ թե պատերազմի սպասելիքով, ես ինձ պատերազմական վիճակում գտնվող երկրի մարդ եմ զգում, բնակիչ եմ զգում, ու քանի դեռ մանավանդ գերիների հարցը կարգավորված չէ, ամեն մարդ պիտի հասկանա, որ դա ուղղակի ցուցիչ է բոլորիս համար, որ Նիկոլ Փաշինյանի բարբաջանքները խաղաղության դարաշրջանի եւ այլն եւ այլնի մասին, դրանք իր հերթական ստերից են։ Իսկ մենք պատերազմական վիճակում հայտնում ենք այն պատճառով, ես գիտեք, բազում անգամներ եմ ասել, որ այն ժամանակ Արցախի մասն էի հատկապես ասում, քանի որ Արցախի հարցը միջազգայնացված է, դա ինչ որ չափով երաշխիքներ է տալիս։ Նիկոլ Փաշինյանի օրոք միջազգայնացված Արցախի հարցը դարձավ ռուս-թուրքական կամ հայ-ռուս-թուրքական խնդիր։ Իհարկե նախկինում էլ չեմ փայլատակել խնդրի միջազգայնացումը արմատավորելու ճիքերով, օրինակ երբեք քննարկման չի դրվել, ամեն տարի մի քանի հարյուր զոհեր չէ լինում սահմանին կրակոցներից մեր կողմից, նրանց կողմից, և ասենք դա լավ առիթ էր նշելու, որ այստեղ պետք է սահմաններին միջազգային խաղապահներ լինեն մինչև հարցի կարգավորում, այդ ուղղությամբ ոչ մի քայլ չեն արել, որովհետև իրենք միշտ հայացքները առել էին իրենց տերերին։ Ես երբեմն ասում եմ, որ ԿԳԲ-ի ցանցը շարունակում է գործել Հայաստանում, իրենք էլ են դա հստակ ասում, և այն ԿԳԲ-ի գործակալները հանձնարարություն են ստանում ասելու, որ Հայրիկյանը էլի ԿԳԲ-ից է խոսում, այդ ԿԳԲ-ի շնիկներն են այդ վայրի հաջողները, նույնիսկ նախկին վարչապետների մակարդակով։ Բայց փաստը մնում է փաստ, որ ճիշտ է, Հայաստանը անկախացավ իրենց կամքից, շատ հայաստանցիների կամքից անկախ, բայց օտար պետությունների գաղտնի գործակալական ցանցերը բնականաբար աշխատում են, իսկ մեկը դրանցից, կոմունիստականը, դարձավ գերհզոր ուժ, որ ազդում է նաև քաղաքականության վրա, այսինքն քաղաքական գործընթացներին մասնակցում են կուսակցություններ, բայց այդ կուսակցությունների հիմնական մասը ԿԳԲ-ի վերահսկողության տակ են, այլապես ինչը կարող էր ստիպել ընդդիմության անունով հանդես եկող քաղաքական ուժերին ասել, որ լավ է, վերջին շրջանում փոխեցին, դե նոյեմբերի 9-ին արդեն կատարված իրողություն է, դրա դեմ խոսել չեն կարող, պետք է նայենք, որ ավելի վատ չլինի, աշխարհում այդպիսի բան չկա, միայն պատվեր ունեցող, հրաման ունեցող, կախվածություն ունեցող այդպիսի բան կասեր, բարեբախտաբար վերջին շրջանում ասացին, որ ամեն ինչ պիտի փորձենք վերանայել։ Պարոն Հերիկյան, շատ եք քննարկում, օդում թևածում էլ է նաև լուրեր, որ Ռուսաստանի հետ ունենալու ենք ընդհանուր պետություն, ինչ կասեք դրա մասին, իրատեսական հետ գաղափարը թե չէ։ Ես որ քիչ առաջ խոսում էի գաղտնի գործակալական ցանցի մասին, նաև ազդեցության գործակալների մասին, նրանք իրենց խնդիրն են համարում ծառայել իրենց տերերին։ Գիտեք, Մխիթար Սպարապետին ով սպանեց, ռուսներն ու թուրքերը պայմանագիր էին կնքել, որ այս տարատաշրջանը անցնելու է թուրքերին, Դավիթ Բեկի մահից հետո Մխիթար Սպարապետը բավական գործում կառույցի ղեկավար էր, ճիշտ է, հակառակորդի ուժերը գերազանցում էին, բայց դիմադրության ունակ էին մանավանդ բնական պայմաններ օգտագործելով, հետո հայության համեմատական ներկայությունը տարածաշրջանում բավական բարձր էր, հիմիկվա պես չէր, այն ժամանակ հայությունը մերձավոր արևելքի այս հատվածի 10%-ից ավելի էր կազմում հայության բնակչությունը, հիմա 1%-ն էլ չի կազմում, այսինքն ցեղասպանություն այնպես վերացական խոսք չի, հստակ ջարդ է տեղի ունեցել, ժողովրդագրական նաև ջարդ, որտեղ միայն կոտորելով չի լինում ջարդը, լինում է նաև բռնի, ինչևէ, դիմադրողականության ներուժ կար, և միշտ դժվար էր, մի քանի գործակալի ուղարկեցին, Մխիթար Սպարապետի աջակցության արժանացան, հետո սպանեցին, որ խորանում ես, ապացույց չկա, չէ, բայց մենք սերունդներով ապրել ենք այդ հոգեբանության մեջ, 13 թվականին ես նախագահական ընտրությունների ընթացքում բավական վարկանիշս բարձրացել էր հիմնականում մի ֆիլմի շնորհիվ, որը մարդկանց օգնում էր հասկանալ ով է Հայրիկյանը, նորօրյա պատմության մոռացվող էջերից, նոր էր այդ ֆիլմը արտադրվել, և այնտեղ միանգամից տեսնում էին, 10-ից 9 միանգամից կողմնորոշվում էր,
ինչ արեցին, հիմա փաստերով չես կարող ապացուցել, բայց քանի որ Հայաստան արևմուտքի հետ հարաբերությունները խորացնելու կողմնակից էր, քանի որ Հայրիկյանը բացարձակ ժողովրդավարությունը երկրում արմատավորելու կողմնակից էր, այսինքն այդ գործելավոճը կա, նրանք պարապ չեն նստում, միասնական պետություն անվան տակ, շատ լավ հասկանալով, որ միասնական պետությունը քո ինչին է պետք, դու դարձել ես միջազգային իրավունքի ենթակա։ Միջազգային իրավունքը, մանավանդ Հելսինկյան համաձայնագրի ընդունումից հետո, ԵԱԿ-ի ստեղծումից հետո, միջազգային իրավունքը երաշխավորում էր բոլոր ազգերի բնականոն գոյությունը։ Հիմա այդ բնականոն գոյությունը խախտողի հետ դու ուզում ես ինչ-որ ներդաշնակվել, միասնական պետություն ստեղծել, Սերժը այդպես անվտանգության նկատառումներով հրաժարվեց, չէ՞, Եվրոպական Միության ասոցիացիայի անդամի կարգավիճակից։ Այդտեղ սկսեց մեր կործանման արագացումը։ Դրանից առաջ Լևոնից էր սկսել, երբ Լևոնը 91 թվականին թույլ չտվեց, որ արցախցիները մասնակցեն անկախության հանրաքվեին, չնայած արցախցիները ունեին պարլամենտում պատգամավորներ։ Այնպես ինքը սկսեց տարավ կայուն ձևով, այսինքն կոնֆլիկտը պահպանելու կայսրության նպատակը այն է, որ ինքը կարողանա ներկայություն ապահովել, այսինքն կոնֆլիկտի հակամարտության կարգավորումը չի բխում կայսերապաշտական ուժերի ձգտումներից։ Եվ նրանց ծառայողներն էլ ամեն ինչ անում են, որ դրա համար, երբ մենք ասում ենք անկախություն, ենք գոռում ենք Ղարաբաղ։ Ի վերջո ես կարողացա գոնե փոխել եմ բանը, որ Արցախի ինքնորոշում, Արցախը իր ինքնորոշման իրավունքով, այսինքն դեմոկրատիայով կարող է դառնալ Հայաստանի մաս։ Այդ փուլում ինձ արտաքսեցին։ Հիմա ինձպես մարդկանց դեմ հետևողական պայքարը գնում է տեսանելի ու անտեսանելի, բայց այն չարը հիմնականում եք նպատակի է ծառայում, կայսրությունը պահպանել, կայսրությունը ինքը չարիք է, գիտեք, որտեղ հիմնված է բռնության վրա։ Եթե ասենք բրիտանական կայսրությունը արժեքներ էր տալիս նաև իբր թե, մեկ է նրանից արտամղվեցին, չէ՞, հեռացան բոլոր, մյուս ասենք նաև նախկինում ֆրանսիական կայսրությունը, ապա սա որևէ արժեք չի տալիս։ Սա միայն ասում է, մենք ենք լավը, իմացեք, մենք ենք լավը, առանց մեզ դուք չկաք, այսինքն այդտեղ արժեք չկա, այդտեղ կա վախ։ Եվ այդ վախով Սերժ Սարգսյանը փորձեց արդարացնել, և հիշում եք, այն ժամանակ Մաքսային Միություն էր կոչվում, Մաքսային Միություն անցնելը։ Հաջորդ քայլը իհարկե պիտի լինի դա, բայց քանի որ Հայաստանը անկախացել է մեր ծրագրով հանրաքվեի միջոցով, ուրեմն առանց հանրաքվեի այդ բնույթի հարցեր լուծվել չեն կարող, եթե լուծվեն կլինեն ապօրինի, իսկ եթե հանրաքվե լինի, մենք խոսենք մարդկանց կհիշեցնենք, որ որն է ավելի լավ, լինել միջազգային իրավունքի ենթակա, թե չլինել, նույնիսկ խոսքը բանի մասին է, ոչ միայն առարկայական, այլ նաև իրավական տեսակետից։